Փետրվարին Վանաձորում կայացած շախմատի դպրոցականների լոռումարզի առաջնությանը մասնակցել են նաև Սարայարդի շախմատի խմբակի 5-սաներ եւ հաջողություններ գրանցել։ Նրանց իրենց մեդալներն ու պատվոգրերը հանձնեց խմբակի մարզիչ Գագիկ Սոսյանը։ Մասնակիցները շատ լավ հանդես եկան, բարձր տեղերն զբաղեցրեն, մասնավորապես Սիմոնյան Երեմը, մինչև 16 տարեկանների դպրոցական առաջնությունում զբաղեցրել է 3-րդ հորիզոնականը, շահել է ուղեգիր Հայաստանի Հանրապետական դպրոցականների առաջնությանը մասնակցելու համար։ Երեխաների շատերի համար համայնքից դուրս սա առաջին առաջնությունն է, ինչով պայմանավորված էլ ոգևորությունը մեծ է։ Նինա Ծատինյանը 6 տարեկան է, սա նրա առաջին լուրջ հաջողությունն է։ Մասնակցել եմ 9 խաղից, հաղթել եմ 5.5 միավոր։ Ընդհանրապես շախմատը շատ հետաքրքիր խաղ է, ճիշտ է, բոլոր խաղացողները չեն դառնալու հայտնի շախմատիստներ կամ աշխարհի չեմպիոններ, բայց շախմատը ամեն բնագավառում օգնում է մարդկանց։ Խաղի ընթացքում ինձ հանդիպեցին տարբեր ուժերի մասնակիցներ, նրանք և ինձնից ուժեղ էին, և ինձնից թույլ էին, և ես 7 խաղից վաստակեցի 6 միավոր, միայն պարտվեցի առաջի խաղը։ Մարտի խոսքով առաջիկայում նույնպես պատրաստվում են մասնակցել այլ առաջնությունների։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։